Լորված զոր դեպետի հովտի ամառային գույները խորագրով փառատոնի շրջանակներում ծնված գեղանկարչական աշխատանքների ցուցադրությունն է Վանաձորի կերպարվեստի թանգարանում։ Նախաձեռնությունն իրականացնում են Լորված զոր հայրենակցական միությունը եւ Փյունիկ հիմնադրամը։ Փառատոնին Լոռու մարզից 25 գեղանկարիչ է մասնակցել, արդյունքում ավելի քան 160 գործ է ծնվել։ Կազմակերպիչները որոշել են փառատոնի արդյունքները առաջինը ներկայացնել Վանաձորում։ Եվ շնորհիվ Լորված զոր հայրենակցական միության նախագահ պարոն Երիցյանի Ես Փյունիկ հիմնադրամի նախագահ պարոն Լևոն Սարգսյանի ջանքերի մեզանում արդեն երկրորդ տարին է արդեն արմատավորվել է այս երևույթը որպես հայկական ներկապնակ պլեներային գեղանկարչության փառատոն։ Գեղանկարչական սիմպոզիումներ մարզերում կազմակերպվում են արդեն երրորդ անգամ, նպատակը ճանաչել տալ Հայաստանը, ճանաչել տալ Հայաստանը առաջին հերթին հայաստանցիներին։ Մենք թվում է, թե լավ գիտենք մեր երկիրը, բայց մեր երկիրը միշտ չէ, որ մենք լավ գիտենք։ Կերպարվեստի լեզվով ես սեփական երկիրը ճանաչել տալը, դա ես շատ կարևոր առաքելություն է։ Եվ իհարկե երկրորդը շատ կարճ դարձել, եթե փորձեմ ասել, նպաստել գեղանկարչության վերազարթոնքին, զարգացմանը, նոր նկարիչների ստեղծագործական ծնունդին և իհարկե հնարինս դառնալ միջնորդ, որպեսզի դրանք ավելի շատ ցուցադրվեն։ Նման օրինակ փառատոն իրականացվելու է նաև մյուս մարզերում։ Վանաձորի կերպարվեստի թանգարանի ցուցասրահում ընդամենը 60 աշխատանք է տեղավորվել, որոնք այստեղ կմնան մեկ շաբաթ։ Ցուցահանդեսն ամբողջական տեսքի կգա նոյեմբերին մայրաքաղաքում կայանալի գլխավոր ցուցադրությանը, որի ժամանակ կներկայացվեն բոլոր 160 աշխատանքները։ Աննա Պեչենևսկա, Վազգեն Մինասյան, Ֆորտունա, Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։